Հանրությանը հեռացնելու անհրաժեշտության մասին, որքանով են այդ պայքարի համար, հա, խորհրդարանական ընդդիմության մեխանիզմները արդյունավետ, որովհետև օրինակ եթե Հայաստան խմբակցությանը մեղադրում էին, որ միջազգային պատվիրակությունների կազմում բոյկոտում են եւ չեն մասնակցում, հա, արտասահմանյան այդ պատվիրակություններին, հիմա էլ կա քննադատություն, թե ինչու է Արթուր Վանեցյանը Վաշինգտոն պատրաստվում մեկնել Ալեն Սիմոնյանի հետ եւ որքանով է սա տեղավորվում հանրապետական կուսակցության այն բանաձևի մեջ, որ զրո հանդուրժ ժողականություն պետք է լինի այս իշխանության նկատմամբ։ Դուք ասեք հարաբերական քուսակցության մասին, պարոն Վանեցյանը հարաբերական քուսակցության անդամ չի, բայց ես փորձում եմ մեզ բոլորիս ներշնչել մի բան, որ իսկապես շատ բան է փոխվել։ Ընդհանրապես վերջին մեկ շաբաթվա ընթացքում կտրուկ բարձրացել են իրողությունները եւ այդ իրողությունները պահանջվել են բոլորից, ընդդեմության բոլոր ներկայացուցիչներից, այդ թվում իհարկե առաջացել եմ հարաբերական քուսակցությունից, որտեղ հարաբերական քուսակցությունը ես ներկայացնում, նորովի նայել այն իրողություններին, որոնք կան Հայաստանում, նորովի նայել այն ռազմավարությանը եւ մարտավարությանը, որը մենք ունենք եւ դեռևս ունենք այս կապիտուլյատներից ազատելու մեր երկիրը, եւ այդ ամենը պետք է լինի շատ ավելի արդյունավետ եւ ավելի կարճ ժամանակներում, որտեղ ավերատությունները, որոնք սրան կարող են անել այս վերջի առաջի, այսինքն առաջիկա շրջանում, շատ ավելի մեծ կարող են լինել, որտեղ այն պատուհանը, որի մասին ես ասացի, պատուհան, որը իր հիմնական կոմպոնենտը նախորդ պատերազմի արդյունքներն են, կարող է կամաց-կամաց վերանալ, որտեղ նրան կարող է գալ փոխել նոր իրողություններ, որոնք կապված են ուժերի կոնսոլիդացումից, մի կողմից արևմուտքում, մյուս կողմից Ռուսաստանի շուրջը։ Ամեկլյուս Հայկ Մանգոյան, պարոն Մինասյան, այսօր Մոսկվայում կհանդիպեն Հայաստանի եւ Թուրքիայի ՆԱՏՕ ներկայացուցիչները, դուք իրատեսական համարում եք, որ այդ հանդիպումը բանակցությունների օրոք կգնա։ Այն իրավիճակում, որում գտնվում է եւ Հայաստանը եւ Թուրքիան, դժվար է կանխատեսել արագ զարգացումներ։ Ակնհայտ է, որ Թուրքիան այդ բանակցություններին պետք է առաջ քաշի նախապայմանը, եւ ամենակարևորը նախապայմանը, որը ինքը ընդհակուցացում է, դա նաեւ, որ այդ բանակցություններում ինքը պետք է առաջնորդի առաջերթին նաեւ Ադրբեջանի շահերով, իսկ սա իր հետ բերում է բավականին լուրջ խնդիրներ։ Էլի պետք է մոտենամ այն խնդրին, որի մասին քիչ առաջ ասեցի։ Այս բարդ իրավիճակում շատ արագ զարգացումներ եւ արագ որոշումներ է կայացում, թերևս ամենանպաստավոր զարգացումը Հայաստանի Հանրապետության համար, որովհետեւ արագ զարգացումների պարագայում կարող է գնալ պրոցեսը այնպես, ինչպես ստեղծվել էր այդ հայտարարական պաշտությունից հետո։ Ես առավելքան համոզված եմ, որ ավելի դանդաղ, ավելի մտածված քայլերը այս պարագայում շատ ավելի օգտակար կարող են լինել Հայաստանի համար, մյուս կողմից Թուրքիայի եւ Ադրբեջանի համար ճիշտ հակառակը։ Եվ այս տեսակետից իսկապես շատ ավելի վառ, ավելի փորձառու բանակցողի արկայությունը Մոսկվայում Թուրքիայի բանակցության համար շատ ավելի նպաստավոր կլիներ Հայաստանի Հանրապետության տեսակետից։ Պարոն Մինասյան, Ալիևը վերջին ասուլիսում ամեն դեպքում ասաց, որ Հայաստանը երկու քարի արանքում է, նա պետք է ստորագրի այդ հաշտության համաձայնագիրը, այսպես ասած, որը պետք է ճանաչի տարածքային ամբողջականությունը երկրների միմյանց եւ Արցախը Ադրբեջանի կազմում։ Նիկոլ Փաշինյանը չի էլ հերքել, որ ասենք 90-ականներին էլ էին երկրները միմյանց տարածքային ամբողջականություն ճանաչել եւ դրա չէր գտնում, որ Հայաստանը չի զբաղվել Արցախի հարցերով։ Հիմա դուք որ հայանպաստ որևէ բան լինի, հնարավոր է, որ իշխանությունը կարողանա բանակցել այս իշխանությունը, ինչ որ մի պահի ցանկանա եւ ուզենա ինչ որ հայանպաստ բանակցել, թե այդ ու ամենայնիվ որևէ հայանպաստ ելքի համար պետք է փոխվեն իրենք։ Շատ կարևոր հարց եք տալիս, եկեք մի քիչ ավելի մանրամասն մոտենանք այս հարցին։ Եթե դուք մի էական հայանպաստ քայլ նկարագրեք, ասեք 19 թվականից սկսած էական հայանպաստ քայլ, որ այլ ես իշխանությունը թերևս ձեր հարցը կունենա քննարկման խնդիր, բայց դժվար է գտնել այդպիսի մի քայլ,
այս վերջի 3-4 տարիների ընթացքում կարծեք թե միտումնավոր իրականացել են այն ամենը, որը կարող էր նվազեցնել մեր շանսերը եւ մարտավարական եւ ռազմավարական խնդիրների լուծման տեսակետից։ Հետևաբար դժվար է ակնկալել, որ եթե մեկը 3-4 տարի շարունակ ամնիշ տանում է դեպի կործանման, իդեպ այն ամենը, որը 30 տարիների ընթացքում ձևավորվել էր, մենք շատ հաճախ ճիշտ ասում եմ, որ երևույթին մոտիկից ես նայում, ինքան էլ լավ չես տեսնում այդ երևույթը, այլ եթե որ հեռվից ես նայում, տեսնում ես, որ բազմաթիվ թերություններով հանդերձ մենք ձեռք էինք բերել այնպիսի հնարավորություններ, որոնք այսօր երազ են թվում, եւ այդ ամեն ինչը փլուզվեց ապաշնոր, մեղմ ասած ապաշնոր, բայց միգուցե նաեւ դավաճանական քայլերի հետևանքով։ Եվ այդ պարագայում դժվար է ակնկալել, որ առաջիկայում, հատկապես այսպիսի լարված իրավիճակում, իրանք կարողանան սուբյեկտանության այս անասելի ցածր պայմաններում ճիշտ որոշում կայացնել։ Ես պետք է օգտագործեմ այն տերմինոլոգիան, որ այդ կապիտուլյանտներ ասում, իրենք ցանկացած կոշիկ այսօր պատրաստ են լիզել, ցանկացած, կլինի դա թուրքական, ռուսական, ադրբեջանական, ցանկացած, միայն թե իրենց իշխանությունը մի օր ավելի պահեն։ Եվ այս պարագայում իսկապես նրանցից մի օր առաջ ազատվելը մեր ազգային և պետական շահի սպասարկում կարող է լինել։ Եվ հարցի շարունակությունը գործընկերոջս, վերջին շրջանում Հարության մեջ նաև շրջանավեց նման մի ձևակերպում ընդդիմություն, եւ Հարությունը տեսավ, որ ընդդիմությունն էլ միասնական չէ, խորհրդանական ընդդիմությունը, արտախորհրդանական ընդդիմությունը արդեն պարզ չէ, ով է ընդդիմությունը, ով ընդդիմություն չէ, ну պարզ է։ Հիմա դուք որպես քաղաքական գործիչ զգում եք այդ մոտալուտ համախմբում կարող է լինել ինչ-որ հարց, թե դուք դա այդ կապերը չի։ Ես գույն դրա պահանջը։ Սովորաբար քաղաքական գործընթացները զարգանում են իրենց ներքին տրամաբանությամբ եւ այնտեղ այդ պետք է պահանջարկված լինի ինչ-որ գաղափար։ Մի բան է, որ դա դուք տեսնում եք որպես տեսական դոկտրին, մյուս բանը դա դուք տեսնում եք իրական, եւ այ հիմա այդ մակարդակը տեսականից դարձել է նաեւ իրականի վրա, որտեղ բոլորն են հասկանում, հնարավոր չի չհասկանալ, որ շաբաթների ընթացքում կարող են տեղներ անուղելի սխալներ շաբաթների ընթացքում, եւ այս մտքի ներառումը բոլոր քաղաքական ուժերի մոտ կբերի գիտակցված պահանջարկի այդ միասնականության չմասի դուք իրավացրել են ասում։ Պոմինասյան, թեև տնտեսական հարցերի չեք անդրադառնում, անվտանգային խնդիրներն է ավելի կարևորում, այդուհանդերձ մի բան էլի, որովհետև դա է։ Պատերազմից հետո ես տնտեսական մասին չեմ խոսում։ Բայց խնդրեմ նաև մեկնաբանեք, 2021 թվականին 12 ամսյա բնաճը կազմել է 7.7%, 2020-ի 7.4% տնտեսական անկման ֆոնին մենք այս 2021-ին արձանագրել ենք ընդհանրապես 4 քանիս տնտեսական ակտիվության ցուցանիշ։ Այդուհանդերձ իշխանությունները պնդում են, որ տնտեսությունը վերականգնվում է, դրական ազդակներ կան, ինչ էլ որ բացասական է, գցում են այսպես ասած արտաքին ազդակների վրա։ Ձեր կարծիքով մենք երբ ականատես կլինենք այդ տնտեսության վերականգնման, ականատես կլինենք թե ոչ այս իշխանությունների օրոք։ Երբեք դա բացառվում է։ Բացառվում է ըստ սահմանման, որտեղ այդ մարդիկ չեն հասկանում ինչ է տնտեսությունը։ Տնտեսյան պատասխանատուները, որ խոսանքը բարկանով ավելացում, դա անհնար է։ Այդ մարդիկ վնասարար են, քանդում են։ Այդ մարդիկ պետական բյուջեի փողերը օգտագործում են ոչ այն նպատակներով, որի համար դրանք կարող են արդյունք տալ։ Այդ մարտիկ լափում են պետական բյուջեն, բայց ես որոշել եմ, որ տնտեսյան մասին չեմ խոսում։ Բայց սրանք կհեռանան հետո։ Էկոնոմիկայի նախարարը վստահեցնում է, որ խցանումները պայմանավորված են տնտեսական աճով։ Այդ տնտեսական աճ։ Ո՞նց շոում են լինի։ Եկեք տնտեսյան մասին չխոսենք։ Ամինասյան, քանի որ խոսեցիք իշխանապետության մասին, հարցս հետևյալն է. արդյոք առաջիկայում Հայաստանի Հանրապետական Հուսակցությունը պատրաստում է որևէ քայլ ձեռնարկել այդ ուղղությամբ։ Եվ որ ասում եք որևէ քայլ, այդ քայլերը մենք ձեռնարկել ենք 18 թվականից սկսած։ Բոլոր մեր նպատակը 18 թվականից մեկն է եղել։ Այդ իշխանազարդումից հետո մեր այլ գերակայությունը մենք չենք ունեցել, որտեղի տարբերություն շատ էր։ Մենք հասկացել ենք, թե ինչի համար է սրանք եկել, ինչ նպատակ ունեն և ուր են տանելու իրենց քաղաքականությունը։ Ուղղակի, ինչպես
նման իրավիճակն է դրադրում, մենք պետք է մեր ջանքերը կրկնապատկենք, մենք պետք է մեր հնարավորությունները բազմապատկենք, որպեսզի մեր բոլոր գործընկեր առողջ քաղաքական, բոլոր առողջ քաղաքական ուժերի հետ միասին կարողանանք օր առաջ սրանց հեռացնել։ Ինչպիսին կլինի այդ քայլերը, այսօր դժվար է ասել, բայց որ այդ քայլերը կլինեն, ես ուղղակի չեմ կասկածում։ Լավատեսականը ավարտենք, չէ՞։ Եթե հարցեր չկան, շնորհակալ եմ։